ողջույն ինկերներ, 21-ամյա իտալացի Խաբի Լեյմը մի քանի ամսում ձեռք բերեց ինտերնետի փառքը, որպես անօգուտ լայֆհակերի քննադատ, և Խաբի Լեյմ անվտանգ բացված իր TikTok-ի պրոֆիլը դարձավ ամենաարագ տեմպերով աճող TikTok Edge-ը ամբողջ աշխարհում, մոտավորապես 120 միլիոն բաժանորդով այս տեսանյութի պատրաստման պահին։ Եթե նրա պրոֆիլի աճի տեմպերը այսպես շարունակվեն, ապա շուտով Լեյմը կարող է բաժանորդների թվով առաջ անցնել ամերիկացի Չարլի Դամելյոին, ով այս հարթակում հանդիսանում է բաժանորդների քանակով առաջատարը, բայց եկեք ամեն ինչի մասին խոսենք հերթով։ Իսկ մինչ մենք կսկսենք տեսանյութը, անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, հավանեք տեսանյութը և տարածեք այն սոցիալական ցանցերում։ Հաջորդիվ մենք ձեզ կպատմենք, թե ինչպես է ապրում Խաբի Լեյմը և որքան գումար է վաստակում մեմերի աստղը։ Գնացինք! Չնայած իր ողջ ժողովրդականությանը, Խաբի Լեյմը բազմատեսակ չէ։ Իր տեսանյութերում նա հիմնականում ծաղրանքով և հիասթափության էմոցիաներով դիտում է ուրիշների տեսանյութերը, բայց քիչ է ցուցադրում իր սեփական կյանքից։ Դանիայից The New York Times-ի լրագրողները զրուցել են իտալացու հետ և պարզել են, թե ինչպես են նա սկսել և ինչպես են նա վերաբերվում իրեն ընծայված փառքին։ Լեյմը ծնվել է Սենեգալում, բայց մեկ տարի անց նրա ընտանիքը տեղափոխվել է իտալական Թուրին, որտեղ բլոգերը մեծացել և սովորել է այնտեղի դպրոցներից մեկում։ Էմիգրանտները կարող են Իտալիայի քաղաքացիություն ստանալ 18 տարեկանից հետո, բայց միայն այն դեպքում, եթե նրանք ապրել են երկրում իրենց ծննդյանօրից։ Լեյմը մինչ այսօր ունի միայն Սենեգալի անձնագիր, բայց իր խոսքերով նա խնդիրներ չի ունեցել կապված պաշտոնական քաղաքացիության բացակայության հետ և միշտ իրեն համարել է լիարժեք իտալացի։ Այլ աղբյուրներով, համաձայն համացանցում շրջանառվող տեղեկությունների, նա ծնվել է իտալական Թուրինում 2000 թվականի մարտի 9-ին։ Նրա ընտանիքը դավանում է քրիստոնեություն, բայց նա տեղեկություններ չի տարածում իր ընտանիքի մասին, բայց իտալական աղբյուրները ասում են, որ նա ունի մեծ ընտանիք, ունի նաև քույրեր և եղբայրներ։ Բլոգերի հայրը զբաղվում է բիզնեսով, իսկ մայրը տնային տնտեսությամբ։ Խաբին սովորել է Թուրինի մասնավոր դպրոցներից մեկում, որը ավարտելուց հետո նա չի շարունակել իր ուսումը։ Վաղ մանկությունից նա սիրում է խաղային տեսանյութեր նկարել, նա իրեն այդ գործում պրոֆեսիոնալ է անվանում։ Հենց դա էլ նրան բերեց իր առաջին ժողովրդականությունը և դրդեց նրան լրջորեն զբաղվել բլոգերությամբ։ Դպրոցից հետո Լեյմը աշխատանքի ընդունվեց Թուրինի մերձակայքում գտնվող մի փոքրիկ գործարանում որպես սովորական բանվոր։ 2020 թվականի սկզբին, երբ սկսվեց կորոնավիրուսի համաշխարհային տարածումը, Իտալիան դարձավ ամենամեծ օջախներից մեկը և աշխարհում առաջինը հայտարարեց ազգային լոկդաուն։ Գործարանները փակվեցին, Լեյմը մնաց առանց աշխատանքի ու մեկուսացավ ծնողական համեստ բնակարանում։ Երիտասարդը շատ է սիրում բասկետբոլ և երկրպագում է Լոս Անջելես Լեյքերսին։ Նա շատ լավ է խաղում բասկետբոլ և անգամ հասցրել է մասնակցել մի քանի պատանեկան առաջնությունների։ Հանրաճանաչության պայթյունից առաջ տղան իրեն փորձել է որպես մոդել և 2020 թվականին նա նկարահանվել է մի քանի ամսագրերում։ Երիտասարդ տղան ունի անհավանական միմիկա, նա իր զգացմունքները փոխանցում է առանց խոսքերի։ Սկզբում նա նկարահանում էր դասական տեսանյութեր, ինչպես մնացածը։ 2021 թվականին տղան որոշեց գտնել իր սեփական ուղղությունը բլոգերության մեջ։ Խաբին սկսեց նկարել կարճ արձագանքներ կասկածելի առաջարկների մասին, լուծելով տարբեր խնդիրներ և կյանքի իրավիճակներ։ Ավելի ուշ բլոգերը սկսեց նկարահանել արձագանքներ տարատեսակ լայֆհակերի վերաբերյալ։ Այդ տեսանյութերը արագ սկսեցին հավաքել տասնյակ միլիոնավոր դիտումներ։ Մեծ ժողովրդականություն վայելող Խաբին հասավ աննկարագրելի բարձունքների։ Փորձագետները և բծախնդիր երկրպագուները, ովքեր սիրում են հաշվել ուրիշի փողերը, գնահատել են Խաբիի ձեռքբերած եկամուտը իր բլոգերական կարիերայի ընթացքում։ Ենթադրաբար 2 տարում նրան հաջողվել է վաստակել ավելի քան 1 միլիոն դոլար TikTok-ից և Instagram-ից։ Անմիջապես այլ աշխատանք գտնելու կամ հոր օգնությունը խնդրելու փոխարեն նա մարտին ինքնական բացեց TikTok պրոֆիլ և ակտիվորեն սկսեց վերբերնել տեսանյութեր այդ հարթակում։ Սկզբում դրանք ստանդարտ ձևաչափի տեսանյութեր էին տարբեր կատակներով, բայց իտալերեն լեզվով։ Նման բովանդակությամբ տեսանյութերը տղային ժողովրդականություն չբերեց, բայց բլոգերը չհանձնվեց և շարունակեց փորձարկել ձևաչափերը։ 2021 թվականի սկզբին Լեյմը նկարեց իր առաջին արձագանքները լայֆհակերին։ Նա գտավ հիմար և հաճախ հեգնական խորհուրդներ պարզ առաջադրանքների լուծման համար և տեսանյութեր նկարեց դրանց ի պատասխան, որոնցում նա հասնում էր նույն արդյունքին շատ ավելի պարզ ձևով,
առանց աբելնորդ սարքերի եւ ջանքերի։ Իսկ վերջում նա կլորացնում էր իր աչքերը եւ բացում ձեռքերը, կարծես թե հարցնելով լայվ հակերի հեղինակներին, թե ինչ խնդիր կա անել այդպես։ Պարզվեց, որ այդ ձևաչափը շատ ավելի հեշտ է պատրաստել, եւ բարերի գրեթե լիակատար բացակայությունը նրան թույլ տվեց ներգրավել ավելի մեծ լսարան։ Տեսանյութերը սկսեցին նկատելիորեն ավելի շատ դիտումներ հավաքել։ Դրանք շատ հաճախ տարածում էին սոցիալական ցանցերում եւ վերբերնում զվարճանքի այլ հարթակներում։ Շատերը հետաքրքրությունից դրթված փնտրում էին Lame Edge-ը, որտեղ արդեն կային տասնյակ նմանատիպ տեսանյութեր, եւ բաժանորդագրվում էին դրանք։ Մի քանի շաբաթվա ընթացքում ալիքը հավաքեց 10 միլիոն բաժանորդ, իսկ ամսվա վերջում այս թիվը երակի ավելացավ։ Հետո ես հասկացա, որ ամեն ինչ հիանալի է ընթանում։ Այսպես է նկարագրել Lame-ը իր հայտնիության անսպասելի աճը։ Լայֆհակների քննադատի փառքը տարածվել է աշխարհով մեկ։ Lame-ը նշում է, որ նրան հաճախ ճանաչում են Իտալիայի փողոցներում, բայց օտարերկրյա բաժանորդների թիվը ավելի մեծ է։ Ավելի մեծ ժողովրդականություն հաջողվեց ձեռք բերել ԱՄՆ-ում եւ Բրազիլիայում, ինչպես նաեւ Սենեգալում, բլոգերի հարազատ երկրում։ Նա իր սոցիալական ցանցերը ղեկավարում է իտալերեն եւ անգլերեն լեզուներով, իսկ խոշոր երկրպագուների էջեր կան գերմաներենով, արաբերենով, իսպաներենով, պորտուգալերենով եւ այլ լեզուներով։ Տեսքը եւ դեմքի արտահայտությունները դրանք այն բաներն են, որոնք առաջին հերթին զվարճացնում են մարդկանց։ Այդ անաղմուկ արձագանքները վերածվել են համաշխարհային լեզվի, ասել է Lame-ը։ Համաշխարհային համբավը TikToker-ին արագորեն դարձրել է հանրաճանաչ շատ ապրանքանիշների եւ այլ հայտնիների շարքում։ Բացի գովազդային պայմանագրերից, օրինակ իտալական մակարոնեղեն արտադրող Barilla ընկերության հետ, Lame-ը ստանում է նաեւ շատ համագործակցության առաջարկներ։ Նրա հետ համագործակցելու համար կապվել է դերասան եւ բլոգեր Andrew Bachelor-ը, որը հայտնի է King Batch մականվամբ։ Իսկ մայիսի վերջին Lame-ը հայտնվել է Թուրինի Juventus մարզադաշտում, Իտալիայի հավաքականի աստղերի հետ նույն վայրում։ Նախորդին նա տեսակրել էր մի տեսանյութ, որում նա խնձոր է կտրում նախկին ֆուտբոլիստ եւ Juventus-ի լեգենդ Ալեքսանդրո Դել Պիերոյի հետ։ Բազմաթիվ խոստումնալից նախագծերում մասնակցություն ունենալու համար այժմ իտալական անձնագրի բացակայությունը վերածվել է մեծ խնդրի։ Նրան հրավիրել են ԱՄՆ-ից, բայց լինելով Սենեգալի քաղաքացի, նրան շատ ավելի դժվար է ստանալ վիզա։ Ներկա պահին Lame-ը փորձում է քաղաքացիություն ստանալ, բայց գործընթացը կարող է հետաձգվել բյուրոկրատիայի շնորհիվ։ Նա այդ փաստը մեկնաբանել է այսպես. «Ես ոչ ոք եմ, ես չեմ կարող փոխել օրենքները, թեև ով գիտի, գուցե ես կարողանամ ազդել նրանց վրա իմ ժողովրդականությամբ»։ Lame-ի հանրաճանաչությունը շատերը բացատրում են նրանով, որ նա նկատելիորեն տարբերվում է բոլոր մեդիա հայտնիներից։ Ամենահայտնի TikToker-ները վաղուց ամենայն լրջությամբ են մոտենում իրենց տեսանյութերին։ Նկարահանում են թանկարժեք սարքավորումներով, ավելացնում բարդ էֆեկտներ եւ երաժշտություն։ Նրանք բարձրացնում են ոչ միայն տեսանյութերի նկարահանման նշաձողը, այլ նաեւ իրենց կենսակերպը։ Հայտնիները ստանդարտներ են սահմանում իրենց հանդիսատեսի համար, օրինակ թե ինչպիսի տեսք պետք է ունենալ, ինչն է գեղեցիկ, իսկ ինչը ոչ, եւ հետո հայտնվում է խաբին՝ մի սովորական տղա։ Իսկապես սա նորություն էր եւ ավելի հեշտ է ասոցացվել նրա հետ։ Կարճ անտի-լայֆհակների ձևաչափը հեշտորեն կապում է հանդիսատեսին եւ չի ստիպում նրանց անմիջապես անջատել տեսանյութը։ Լայֆհակները ինքնին մեծ թվով դիտումներ են հավաքում, իսկ այստեղ կա նաեւ հումորային բաղադրիչ եւ ինչ որ հանրաճանաչ բանի ծաղրում։ Lame-ի մեմի վերափոխել օգնեց նրա դեմքի շարժան արտահայտությունները, որոնք օգտագործվում են տարբեր իրավիճակներում, նույնիսկ առանց համատեքստի։ Այժմ Խաբի Lame-ը ամենահայտնի իտալիացի TikToker-ն է։ Այժմ աշխարհում բաժանորդների քանակով նա միայն զիջում է պլատֆորմի աստղ Չարլի Դամելիոյի, բայց Lame-ը հավաստիացնում է, որ նա չի ձգտում հաղթել այդ մրցավազքում, ասելով, որ նա ուրախ է, որ լավագույնն է Իտալիայում, որի սկզբանե նա դրա համար չէր մուտ գործել TikTok։ Նրա խոսքերով նա առաջին հերթին ցանկացել է ծիծաղեցնել մարդկանց եւ դրանով մոտենալ իր կուրքերին՝ Will Smith-ին եւ Eddie Murphy-ին։ Lame-ի պրոֆիլում նոր տեսանյութեր են հայտնվում գրեթե ամեն օր, եւ ոչ պակաս ակտիվություն է ցուցաբերվում նաեւ իր Instagram-ում։ Բլոգերը հավատում է, որ գաղտնիքը առաջին հերթին համբերության եւ աշխատասիրության մեջ է, եւ քանի դեռ նա չի հասել իր երազանքին, որն է գնել նոր բնակարան իր մոր համար, մոտակա ժամանակները գործարան վերադառնալ ստիպված չի լինի, ասել է նա։ Այժմ մի քիչ խոսենք իր անձնականի մասին։ Ինտերնետի աստղը չի խորանում իր անձնական կյանքի մանրամասների մեջ։ Նա սահմանափակվել է ընկերների հետ մի քանի լուսանկարներով, հաշիվը վերածելով աշխատանքային հարթակի։ Ինչպես շատերը ասում են, Instagram-ում աստղը պարբերաբար նկարներ է վերբերնում աղջիկների հետ։
բայց երկրպագուների համար դժվար է կրահել, թե նրանցից ով կարող է լինել TikToker-ի ընտրյալ։ Երկրպագուները կարծում են, որ վաղ թե ուշ բլոգերը կբացի գաղտնիության վարագույրը և կպատմի իր ամուսնական կարգավիճակի մասին։ Երբեմն թվում է, թե համացանցի օգտատերերը սկսել են հատուկ հիմար տեսանյութեր նկարահանել տաղանդավոր TikToker-ի տեսադաշտ մտնելու համար։ Երբեմն սթորիներում խաբին հայտնվում է ռասիզմի պայքարի դեմ ուղված սոցիալական տեսանյութերում։ Զվարճալի է այն փաստը, որ նրա սոցիալական ցանցերի պրոֆիլում երիտասարդը նշում է իր YouTube-յան ալիքը։ Բանն այն է, որ այս ալիքը բացարձակապես դատարկ է, և դա այդպես է մնացել բավականին երկար ժամանակ։ Հավանաբար առաջիկայում սպասվում է, որ նա մուտք կգործի YouTube։ Ինչ եք կարծում, ուզենայիք տեսնել Խաբին YouTube-ում, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Ընկերներ, եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, ապա դրեք լայք, բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռևս չեք բաժանորդագրվել, քանի որ առաջիկայում սպասվում են էլ ավելի հետաքրքիր տեսանյութեր։ Մինչ նոր հանդիպում։